Թշնամին մեզ սահմանին է սպառնում, ներսի թշնամին էլ այստեղ։ Բայց մենք վախենալու տեղ չունենք ոչ էլ նահանջելու։ Այո, այս մարդիկ մարդասպաններ են, հոգով են սպանում մարդկանց, ֆիզիկապես են արձակում մարդկանց վրա, ամեն գնով, եւ դեռ ամոթներ չունեն, այդ բառն էլ արդեն ավելորդ է ասելը։ Մեզ են վերագրում, որ մենք դավադրությամբ փորձում ենք արձակվել իրենց վրա, հատուկ կերպով ծրագրած սպանություններ անում, դրանցից մեկին մոտ օրերս դատի ենք տվել, դատի ենք տալու իրավական ճանապարհով ամենավերջի պատժին արժանացնելու համար։ Երեք էլ տարբեր հմեկ կոչված թյուրիմացությունը հանրային։ Իմիջայլոց բոլոր գովազդատուններին եմ ասում, մեկիկ-մեկիկ հայտնաբերվելու եք դուք հմեկում եղած, եւ այո, պետք է հանրային փախարակման ենթարկվեք, որ աջակցում եք հմեկ կոչված ուղղակի արդեն թշնամական խողովակ դարձած այդ միջոցին։ Հանրային հեռուստատեսություն, ոչ մի հանրային հեռուստատեսությունը գոյություն չունի, այս մարդկանց ուղղակի խողովակն ու կարոշչա մեքենան։ Եվ ամբողջ երեկվա ընթացքում, առաջօրվա ընթացքում, կարծելով, որ մենք դադար ենք առել, վերջացել ենք, մեռել ենք, ինչ ենք եղել, չգիտեմ, ամբողջ իրենց կարոշչա մեքենայով հարձակվել են, ինչ ասելու, գիտեք, այս շարժումը նախ ամենայն հայոց կաթողիկոսն ամենալկտի ձևով փորձելով հարձակվել, ամենալկտի աստիճանով, իրենց չեղացալով, անկենսագրություն մարդիկ, ոչինչ մարդիկ ուղղակի հարձակվել։ Երկրորդ պարագան, մեզ ինչ են ասում ժողովուրդ, հավանաբար իրենց պատվիրատուների պահանջները չեն կատարել, դրա համար է ջղաձգումների մեջ են։ Ես մի խորհուրդ եմ տվել իրենց ողջ կյանքում, հայելի պահեք, հայելի, ձեր պատվիրատուներին էլ գիտեն, ձեր տերերին էլ գիտեն, ամեն ստացած լուման էլ գիտեն, այն որ հարկայինները չեն գալիս ձեր հեռուստաընկերություններն ու մնացած բոլոր մութ գործարքները քննելու, դա էլ գիտենք, ամբողջությամբ ծայրից ծայր, ձեր կենցաղավարությունն էլ գիտենք, ձեր կողմնորոշումներն էլ գիտենք, ամեն ինչ, կողմնորոշում ոչ գաղափարական, մնացած ուղղություններով։